Նոր խոստումներ, ծրագրերի պայքար, քննարկումներ, ով ում թեկնածուն է։ Փաստաբանների պալատը սեպտեմբերի 12-ին հրաժեշտ կտա 8 տարի պալատը ղեկավարած Արա Զորհաբյանին եւ նոր նախագահ կընտրի։ Թեկնածուները 3-ն են։ Գևորգ Յոզելյանը ընտրվելու դեպքում մտադիր է պալատում արմատական փոփոխություններ անել, դրա համար 7 կետից կազմված ծրագիր է ներկայացրել։ Զսպումների եւ հակակշիռների մեխանիզմը պետք է պարտադիր ներդրվի փաստաբանների պալատում, երկրորդ կարգապահական հանձնաժողովը պետք է ստեղծվի, որը պետք է քննի փաստաբանների նկատմամբ կարգապահական գործերը, մասնագիտացված դատարան ծրագրում են, որպեսի լինի։ Լուրեր կան, թե Գյոզելյանը իշխանության սրտի թեկնածուն է։ Երևանի ընդհանուր իրավաստության դատարանում ներկայացրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի շահերը։ Ոչ փաստարկված կեղծ օրակարգ է, որի շուրջ համախմբվել են նախկին թշնամիները, ժպիտով են վերաբերվում, համարում են պլենդուզիս ցածր մակարդակի հակադարձում ինձ։ Մյուս թեկնածուն փաստաբանական դպրոցի տնօրեն պալատի խորհրդի նախկին անդամ Սիմոն Բաբայանն է, որին գործող նախագահ Արա Զորհաբյանի հետ են կապում։ Բաբայանն ասում է, Զորհաբյանն իր ընկերն է, բայց ընտրությունը փաստաբաններն են կատարելու։ Փաստաբանները այն անձինք չեն, ովքեր կկատարեն իրենց ընտրությունը, ինչ որ հանգամանքներից դրդված։ Առնվազն հանրային ընկալմամբ ներկայիս փաստաբանների պալատը քաղաքականացված կառույց է, ասում է Գևորգ Յոզելյանը և սլակները Արա Զորհաբյանի կողմն ուղում։ Սիմոն Բաբայանը միջդեռ հիշեցնում է, փաստաբաններն անկախ մարդիկ են և ինքնուրույն են որոշում զբաղվել քաղաքականությամբ, թե ոչ։ Փաստաբանների պալատը ինստիտուցիոնալ առումով իր կարգավիճակով որևէ քաղաքական գործընթացում չի մասնակցել, թեև մենք ունենք բազմաթիվ փաստաբաններ, որոնք տարբեր քաղաքական գործընթացների մեջ են ներառված, եւ ոչ միայն պարոն Զորհաբյանն է ուրեմն այդ գործնեությամբ քաղաքական զբաղվել, պետք է հասնենք նաեւ նրան, որ ունես դորեն առնվազն արգելվի փաստաբանների պալատի նախագահի պաշտոնը զբաղեցնող անձի համար քաղաքական գործնությամբ զբաղվելը, սա պետք է օրենքով միանշանակ արգելվի։ Նախագահ ընտրվելու դեպքում Սիմոն Բաբայանը խոստանում է պահպանել պալատի տարիների ձեռքբերումները, զուգահեռ լուծելով նաեւ գոյություն ունեցող մարտահրավերները։ Ունենք խնդիր հանրային պաշտպանի գրասենյակի ծանրաբեռնվածության թոթափման ուղղությամբ, ունենք խնդիր փաստաբանների վերապատրաստումը էլ ավելի արդյունավետ դարձնելու, փաստաբանական համայնքում գեներացվող տեղեկատվության մասին հրապարակային զեկույցներով հանդես գալու խնդիր, ունենք փաստաբանների կարգավիճակի փոխադարձ ճանաչման խնդիր։ Երրորդ թեկնածուն Թամարա Պողոսյանն է։ Նա խոստացավ մեր հարցերին ավելի ուշ պատասխանել։ Փաստաբանների պալատը նախագահ է ընտրելու փակ գաղտնի քվեարկությամբ 4 տարի ժամկետով։ Այս անգամ քվեարկությանը մասնակցելու է 2300-ից ավելի փաստաբան։ Նախագահ է ընտրվելու ձայների կեսից ավելին ստացած թեկնածուն։ Հերմին Ղարիբյան, Մհեր Կիրակոսյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։